Ձեռք բերեք իտալական եւ գերմանական նորաոճ պաստառների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ Մեկ հատը սկսած ընդամենը 3900 դրամից։ Պարոն վարչապետ, ուզում եմ իմանալ, արդյոք Վագիֆ Խաչատրյանի առողջական վիճակի հետ կապված Հայաստանը դիմել է Ադրբեջանին տեղեկություններ ստանալու համար, եթե այո, կխնդրեմ մանրամասներ ներկայացնեք եւ մի կարճ հարց էլ նաեւ այս կիրակի ձեր ծրագրերից, արդյոք ծրագրում եք այս կիրակի պատարագի մասնակցել Մայր Աթոռում, ունեք նման ծրագիր թե ոչ։ Նաեւ հրապարակվեց Civic.am-ում փաստաթուղթ, ազգային անվտանգության ծառայության տրամադրած փաստաթուղթը եւ նաեւ տեղեկություն կար այդ փաստաթղթից բացի, որ փաստորեն Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանը ըստ այդ տեղեկության այժմ էլ շարունակում է կապեր պահպանել օտարերկրյա պետությունների հատուկ ծառայությունների հետ, այդ պետությունների թվում դուք ունեք, կարող եք հանրայնացնել, արդյոք մտնում է Ռուսաստանը եւ հաջորդիվ նաև նշվում էր, որ ձեռնարկվում են անհրաժեշտ քայլեր պետությանը սպառնացող այդ կապերից ելնելով պետությանը սպառնացող վտանգները վերացնելու համար, սա արդյոք նշանակում է, որ Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանին վերաբերվող քրեական գործ կա եւ այժմ այդ գործի շրջանակում գործողություններ են իրականացվում։ Շնորհակալ։ Հարցերի պատասխանին ավելացնելու ոչինչ չունեմ, եթե կառավարությունը որևէ լրացուցիչ բան կունենա ասելու, կհրապարակի, պատարագի պատրաստվում եմ մասնակցել Գառնի Սուրբ Աստվածածին եկեղեցիում, դրա մասին լրացուցիչ հայտարարություն կարող եմ կանեմ, բայց արդեն արեցի, սովորաբար ուրիշ ֆորմատով եմ անում, երևի այդ ֆորմատով էլ կանեմ։ Վագիֆ Խաչատրյանի առողջական վիճակի վերաբերյալ մեր մարմինները, այո, տեղեկություններ են հավաքում եւ փոխանցում եւ այս պահին հրապարակային հայտնի տեղեկությունից ավել տեղեկություն չեմ կարող հայտնել։ Մենք աշխատում ենք, մենք ընդհանրապես, այո, տեղեկություններ հավաքելու ես չէ, բայց մեր մարմինները աշխատում են։